Մի ժամանակ հեռավոր մի երկրում ապրում էր մի բարի ու գեղեցիկ աղջիկ՝ Մոխրոտը։ Հոր մահից հետո նա մնաց ապրելու իր դաժան խորթ մոր և երկու խորթ քույրերի հետ։ Խորթ մայրը ամենածանր աշխատանքներն էր անել տալիս աղջկան։ Խեղճ աղջիկը առավոտից երեկո մաքրում էր, շոր էր լվանում, ջուր բերում։ Գործը վերջացնելուց հետո նստում էր բուխարու մոտ մոխրով լի արկղի վրա։ Դրա համար էլ խորթ մայրն ու քույրերը նրան Մոխրոտիկ էին անվանում։ Մի անգամ արքայազնը պարահանդես կազմակերպեց։ Մոխրոտիկի քույրերն էլ հրավեր ստացան։ Խորթ մայրը և քույրիկները երկար պատրաստվեցին ու գնացին, իսկ Մոխրոտին թողեցին տանը։ Աղջիկը երկար նայեց նրանց հետևից և տխուր լաց եղավ։ Այդ ժամանակ եկավ նրա կնքամայրը, որը նաև բարի կախարդ էր։ «Դու է՞լ կուզեիր գնալ պարահանդեսի», հարցրեց կախարդը։ «Շատ կուզեի», պատասխանեց Մոխրոտիկը։